Հայկական պետությունների արտաքին քաղաքականության հիմնական մարտահրավերներին է անդրադարձել ՀՀՇ կուսակցության վարչության անդամ փորձագետ Հովհաննես Իգիթյանը։ Գալով 90-ականներից բանախոսը նշել է, որ այն ժամանակ գործընկերական հարաբերությունները հիմնականում տնտեսական հենքի վրա էին և չանտեսելով տնտեսական բաղադրիչը, բանախոսն այսօր էլ գտնում է, որ Հայաստանը արտաքին հարաբերությունները առավելագույնը պիտի մոտեցնի սեփական շահերին։ Ի սկզբանե Մինսկի խմբի և առհասարակ միջազգային հանրության ջանքերն ուղված են եղել դիվանագիտական ճանապարհով Ղարաբաղ հակամարտության խնդրի լուծմանը։ Սա էր պատճառը, որ Մինսկի խումբը կարգավիճակի հարցը չէր նայում այն սկզբից։ Բոլոր գործերը տանում էին խաղաղության։ Մենք այդպես ենք պատկերացնում, կլինի խաղաղություն, պայմաններ և կողմերը կներկայացնեն իրենց հնարավորությունները։ Հովհաննես Իգիթյանի խոսքով, իրավիճակից ելնելով այսօր էլ վերադառնում ենք այնտեղ, որտեղից սկսվել է խաղաղության հասնելու գործընթացը։ Այսօր ունենք նորից ռազմական իրավիճակ և նորից խաղաղությունը մղվում է առաջին պլան։ Խաղաղությամբ խնդիրը լուծելու հայկական կողմի ջենտլմենական կեցվածքին հակառակ, հրադադարի պայմանը խախտելով, Ադրբեջանը հստակ պահանջներ է ներկայացնում, ասում է փորձագետը։ Այսօր ինձ թվում է Ադրբեջանը այդ հնարավորությունը մեզ թույլ է տվել ավելի բաց և ավելի ագրեսիվ լինել մեր պահանջների մեջ, ընդ որում չվախենելով, որ դա կտորպեդացնի բանակցային պրոցեսը, որտեղ բանակցային պրոցեսը արդեն տորպեդացված է Ադրբեջանի կողմից առնվազն մեկ տարի առաջ կամ այս դեպքերի ձևով միջոցով։ Ադրբեջանը երկու տարածքների մեջ է աշխատում՝ ռազմավարական և մարտավարական։ Մենք աշխատում ենք միայն սիտուատիվ մարտավարականի մեջ։ Մենք պետք է հստակ օգտագործենք այն ռազմավարությունը, որը մարդատյաց է ըստ էության և հայատյաց է իր ձևի մեջ։ Ինչ պիտի անեն կուսակցությունները այս հարցում, Իգիթյանի կարծիքով, Հայաստանի քաղաքական կուսակցությունները պիտի քաղաքակիրթ աշխարհի համապատասխան կուսակցությունների մաս կազմեն։ Հայաստանը որպես այդ համակարգի անբաժանելի մաս իր չափանիշներով և Ադրբեջանը, որը չի տեղավորվում, այնտեղ պետք է լուծվի այդ հարցը։ Ինչ պետք է անենք, պետք է շարունակենք պայքարենք, հզորանանք։ Հզոր կլինես, կապրես ես հողի վրա, ուրեմն ուշ թե շուտ գալու է հասնելու ամեն բան, աշխարհում լիքը բան փոխվում է։ Իսկ ինչ չպիտի անեն կուսակցությունները, բանախոսի կարծիքով բանակցային փուլի մթնոլորտը չպիտի բերեն նախընտրական դաշտ։ Ելույթների ընթացքում առաջ քաշվեց նաև Արցախը բանակցային կողմ դարձնելու հարցը։ Կարեն Արամյանի պնդմամբ, Հայաստանի արտաքին քաղաքականությունը պիտի հիմնավոր փոփոխության ենթարկվի և անհրաժեշտ է վարել ակտիվ նոր սկզբունքների վրա հիմնված քաղաքականություն։ Պետք է հիմնարար փոփոխություն մտցվի Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ։ Ընդդուպ միջև պաշտոնական հրաժարվելը բանակցություններից, մինչև որ չբացահայտվի իրականում Ադրբեջանի ագրեսոր լինելը, Ադրբեջանի ցեղասպան նպատակները, որտև տարածքներ վերադարձնել սկզբից մեկ շրջան կամ երկու, այդ բոլորը ունեն նպատակ ոչնչացնելու Ղարաբաղի բնակչությունը և զբաղեցնել տարածքները։ Դա հակասում է միջազգային նորմերին, հենց շեշտը պետք է դնել դրան։ Շատերն այն կարծիքին են, որ հայկական դիվանագիտությունը պիտի տարվի այն ուղությամբ, որ Ադրբեջանն ընկալվի որպես ահաբեկչական պետություն։ Ահաբեկչությունն այսօր թիվ մեկ վտանգն է ամբողջ աշխարհում։ Եվ այստեղ ինձ թվում է պետք է համատեղ փորձենք օգտագործենք Ադրբեջանի դեմ այս նոր կարծիքը։ Դիպուկահարներով մարդկանց խփում, դա տերորիզմ է միջազգային բանով, հա, սահմանումները միշտ կարելի է տալ։ Այսինքն այդ Ադրբեջանի որակավորման գործը դիրքավորման որպես վատ պետություն մեր մոտ շատ վատ արում։ Արտաքին քաղաքականությունը դիտարկվեց նաև տեղեկատվական անվտանգության տեսանկյունից։ Տիգրան Հակոբյանի խոսքով, Հայաստանում տեղեկատվական ինքնիշխանությունը շատ ցածր մակարդակ ունի, ինչը ազդում է արտաքին քաղաքականության վրա։ Աղմուկային բազմազանության մեջ արտաքին աշխարհին ուղված պետության կարևորագույն ուղերձները կորչում են։ Մենաշնորհ արտաքին քաղաքականություն վարելու քարոշչական այդ կոմպոնենտների ներդրման պետությունը կորցրել է։ Հիմա կա սոցիալական ցանցեր, ինտերնետ, հա, եւ բոլոր ինչ ուզում են խոսում են, մեկնաբանում են արտաքին քաղաքականությունը, իրանց որակավորումներ են տալիս եւ այլն եւ այլն եւ այլն, ինչը մեզ խանգարում է։ Ցանկացած ռազմական առումով տեղաշարժ մի ստորաբաժարումից մյուս կողմ պետք է անպայման տեղեկատվական ապահովություն ունենա։ Տեղեկատվական պատերազմը առնվազն ոչ պակաս կարևոր է, քան
առաջի գծինը։ Թեմայի վերաբերյալ թեժ քննարկումներից հետո հայկական կուսակցությունների 3-րդ ֆորումի մասնակիցները նաև քննարկեցին հռչակագրի բովանդակության վերաբերյալ հարցեր եւ հանդես եկան առաջարկություններով։ Բոլոր աշխատանքային տարաձայնություններով կարծում եմ համաժողով անցավ միասնականության, համերաշխության եւ գործընկերության մտնոլորտում փոխադարձ հարգանքի եւ իրար լսելու ունակությունների դրսեւորմամբ։ Անկախ նրանից մենք իրար հետ համաձայն ենք տարբեր գաղափարական, ոչ գաղափարական հարցերում, վստահ եմ, որ Արցախի հողի վրա մենք այս կոմպրոմիսը չէ, այլ այդ մեծ համաձայնությունը միշտ գտնում ենք, որովհետեւ դա շատ կարեւոր է մեր համազգային խնդիրների հետապնդելու տեսակետից։ Կոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Կիրակի։